Պատասխանատու քաղաքացին երբեք չի կարող լինել իշխանամետ։ Տասնամյակներ շարունակ մեզ վարժեցրել են իրավիճակին, ինչ որ մենք այսօր ունենք։ Ընտրություններ են արչայվում սեպտեմբերի 17-ին Հայկ Մարությանի թիմից եք։ Մեծամասնությամբ մարդիկ բոլորովին էլ չէին պատկերացնում, որ այս օրը գալու է։ Շատ ավելի շատ են մարդիկ, ովքեր ոգևորվել են, այո, Հայկ Մարության այսօրվա այլընտրանք հանդիսանելը, որովհետև իրապես չկար։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը իրավապաշտպան Նարե Արամյանն է։ Բարև ձեզ, Նարե, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, հաճելի է ձեզ տեսնել մեր տաղավարում։ Բարի օր, որքան ուրախ եմ ես ձեզ տեսնել, որովհետև ինչքան ժամանակ է չէինք հանդիպել եւ այսօր ուրախ եմ տեսնել։ Ավելորդ քաշը նաև առողջական խնդրի է հանգեցնում։ Սլամետ բժշկական կենտրոնի բժիշկ Լևոն Գրիգորյանի այցելուները կարող են ակնկալել, որ ներստամոքսային բալոնավորումից հետո առաջին 6 ամիսների ընթացքում կազատվեն զգալի ավելորդ կիլոգրամներից։ Խորհրդատվության համար կարող եք դիմել ընդհանուր և լապարասկոպիկ, բարիատրիկ վիրաբույժ, կոլոպրոկտոլոգ, ուռուցքաբան Սլամետ բժշկական կենտրոնի էնդոսկոպիկ ծառայության ղեկավար Լևոն Նիկիտայի Գրիգորյանին՝ զանգահարելով 091 91 78 38 հեռախոսահամարին։ Առողջ եղեք, փոխելով ձեր կյանքի որակը։ Հիշում եք բնական կաթի համը։ Էլոլա։ Կաթամթերք և պանիր Սյունիքից։ Զգացեք բնական կաթի համը։ Սկսենք արմատներից, որտեղից եք արմատներով, ովքեր են ձեր ծնողները։ Իհարկե շատերը գիտեն ձեր ծնողներին, բայց ներկայացնենք, խոսենք։ Շատ կարևոր է հարցեր, որովհետև նաև եւ բարդեր, եւ ելի իհարկե հպարտության առարկա նախ հայրիկի կողմից իհարկե ես ունեցի եմ։ Երևի թե ակներև է, որովհետև լեռնային ժողովուրդները տարբերվում են իրենց հաստատակամությամբ, իսկ մայրիկի կողմից բնականաբար արցախցի, այսինքն շատ-շատ վտանգավոր խառնուրդ է, ինչի համար իհարկե հպարտեմ եւ համոզված եմ, որ մեր լեռնայինն է, որ մեզ պահելու է այսօր, եւ չափազանց կարեւոր այդ երկու մեր սիրելի միակ հայրենիք Հայաստանի երկու կտորները։ Ծնողներից խոսենք, ովքեր են ծնողները։ Ես միշտ ասում եմ, ես ժառանգաբար պատգամավոր եմ, որովհետև նրանք երկուսն էլ եղել են, մեկը Գերագույն խորհրդի, մյուս ազգային ժողովի պատգամավորներ, մայրիկս էլ եղել է նաև այդ թվում մարդու իրավունքների առաջին պաշտպանը։ Եվ ամենակարևորը ես կարծում եմ իրենց կյանքի գործունեության մեջ, երբ սկսվեց շարժումը, որը իհարկե մեր ժողովրդի և ընդհանրապես մեր ազգի կայացման կարևորագույն փուլն է և Հայաստանի նորագույն պատմությունն է, մենք ունեինք կազմակերպություն, այսինքն իմ ծնողները, նաև քերրիս և այն համախոհներն, ովքեր մինչ օրս մեզ հետ են, Պատանդների պաշտպանության ֆոնդը հիմնեցին, որն այդ ժամանակահատվածում դժվարին իհարկե Հայաստանի և Արցախի համար ժամանակահատվածում կարողացավ և ռազմագերիներին, և պատանդվերծված կանանց երեխաներին և տարեցներին վերադարձնելու գործերով զբաղվել, այսպես է, որ իմ ծնողները սկսել են իմ աչքի առաջ և մյուս նաև թե ազգականների և թե ընկերների իրենց գործունեությունը, այդպիսի մթնոլորտում էլ բարեբախտաբար, թե ցավալիորեն, որովհետև երկուսն էլ ազդում է մարդու վրա, մենք մեծացել ենք քույրիկիս հետ։ Կան հատկանիշներ, որ ծնողների ժառանգել եք հայրիկից կամ մայրիկից, տիկին Լարիսա Ալավերդյանից։ Եթե հնարավոր է ընդհանրապես պատկերացնել, որ մարդիկ պետք է լինեն բաղկացած վատ ու լավ հատկանիշներից, չգիտեմ դա լավ է թե վատ, երևի վատ է, որովհետև շատ վատ է միշտ ունենալ դրական օրինակը աչքի տարտիվ, իր քո ծնողները այդ անթերի լինելու, այդ քաղաքակիրթ մարդ լինելու, ազգանվերի, ազնիվի կերպարն են, դու անընդհատ ուզում ես ինչ-որ ձև ընդվզել և չլինել շատ կարգապահ, չլինել շատ խելացի, զուսպ և այլն, և ես կարծում եմ, որ հայրիկից ավելի շատ ես հախուռն բնավորությունն եմ
ժառանգել, այսինքն խնդիրները լուծելու, ցանկացած ձևով հասնելու նպատակին, որովհետև դա կարևոր է, դա անհրաժեշտ է եւ այլն, իսկ մայրիկից ավելի շատ եթե դրականի մասին ասենք, ապա փորձել խնդրին նայել տարբեր ուղություններից եւ փորձել միևնույն է այդ խնդիրը լուծել. Բայց ես կարծում եմ, որ մեր ազգականների շրջանում հայրիկս ու մայրիկս չեն ժառանգել իրենց մոտ ազգականներից, դա, բայց ես երևի ժառանգել եմ շատ ավելի վատ բնավորության գծեր, դա հիմնականում չկարողանալ տիրապետել սեփական հուզական, կարելի ասել, ընդհանուր իրավիճակները, երբ որ դու չես կարողանում ուղղակի անտարբեր անցնել որոշակի իրավիճակների կողքով եւ դա հաճախ իհարկե բերում է տարբեր տեսակի բախումների եւ հիմնականում դա տեղի ունենում մարդ արարածների հետ։ Եթե նորից ունենայիք մասնագիտություն ընտրելու կամ ուղի ընտրելու հնարավորություն, կանցնեիք այս դժվարությունների միջով, գիտակցելով, որ Հայաստանում եք ապրելու, ձեր մասնագիտությունը պետք է Հայաստանում էլի ծառայեցնեք։ Այո, շատ զգայուն հատված էր։ Այս հարցը շատ կարևոր է, երբ դու պատկերացնում ես, որ դու միևնույն է քո կյանքի ընթացքում չես տեսնելու այն առնվազն մեկ վերջնարդյունքը, որը իրավապաշտպանի որպես առաքելություն ուզես, թե չուզես, պետք է լինի, հա, գոնե մի բան տեսնելը, բայց ես ոչ միայն չեմ զղջում, այլ նաև ես հասկանում եմ, որ եթե դու չես կարողանալու ամեն օր պայքարել այդպիսի խնդիրների համար, դու իրավունք չունես անգամ հույս ունենալու, որ դու արժանի ես պետության, որովհետև այլ տարբերակ, քան ամենօրյա պայքարն է, եւ մենք հաճախ իրեր հետ հիշում եք զրուցել ենք նաեւ այդ հարցերով, որ մենք պետք է համակերպենք պայքարելու մտքի հետ։ Երբ մարդիկ մտածում են, որ պետք է համակերպել, միշտ մտածում են, որ դա ինչ-որ մի վատ, նահանջողական, պարտվողական մի բան է, բայց իրականում դա այդպես չի, որովհետեւ եթե մենք չհամակերպվենք պայքարելու ամենօրյա պայքարի մտքի հետ, մենք որևէ դրական արդյունքի չենք հասնելու, եւ այսօր ավելի քան երբևէ իհարկե պետք է պայքարենք, եւ ոչ ես էլի կլինեի այն, ինչ փոքրի շատ է այսօր ինձանից ներկայացնում եմ։ Որքան իմ մասնագիտությունը ինձ թույլ է տվել ուսումնասիրել ձեզ եւ ձեր ընտանիքը, դուք միշտ ընդդիմադիր եք եղել։ Բայց վերջերս հետաքրքիր թեմա էր պատտվում, այսպես ասեմ, Տիկին Ալավերդյանի շուրջ, իրեն կապում էին X քաղաքական ուժի հետ։ Կխնդրեի անդրադառնալ, եթե կարելի է այս թեմային։ Սիրով, երբևէ դեռևս չեմ անդրադարձել եւ իհարկե ձեզ հետ միանշանակ պատրաստ եմ կիսվել։ Անգամ իսկապես հենց լրիվ հույզերի, զգացմունքների տեսանկյունից, տեսեք, ինչ է նշանակում լինել քաղաքացի ինձ համար։ Պատասխանատու քաղաքացի երբեք չի կարող լինել իշխանամետ։ Անգամ եթե նա ընտրել է այդ իշխանությունը, ինչու՞, որովհետեւ ինչ է ժողովրդավարությունը, դա պետք է լինի այսպես թե այնպես մեծամասնության ինչ որ մի ընտրած ուղին փոքրամասնության կարծիքը հաշվի առնելով, դա մեզ մոտ երբևէ չի եղել, եւ փոքրամասնությունը պետք է արդյունքում դառնա մեծամասնություն ընդդիմության, եւ բնականաբար պետք է լինի բնականոն այսպես ասենք իշխանապողություն։ Այլ խնդիրը, որ չի կարող իրավապաշտպանը, ինչպեսին եղել են եւ իմ ծնողները եւ ի պաշտոնե եւ ուղղակի որպես քաղաքացի եւ ինչպեսին մենք ենք այսօր մեր ընտանիքում ընդհանուր առմամբ, մենք չենք կարող լինել իշխանամետ երբևէ, որովհետեւ քո ամենաուղիղ պարտականությունը մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների ամեն օր պետության կողմից խախտվող եւ չպաշտպանվող իրավիճակը վերհանելն է եւ փորձել դրանք շտկելը եւ ընդ որում պատասխանատվության կանչելով այն պատկան մարմին ներկայացուցիչներին, ովքեր պետք է իրավիճակի ուղղակի անմիջական կրողը լինեին։ Ինձ համար զարմանալի չէ, որ տարբեր, ինչպես ասում են, այս կամ այն ուժեր փորձում են մեղադրել բարեամենաբուն իմաստով տարբեր մարդկանց, այդ թվում եւ այո, թիրախավորելով մորս, ով միշտ է պայքարելու անուն մեր պետության կայացման ու իդեպ ես ոչ, բայց նա այո։ Ինչու է դա արվում հիմնականում ցույց տալու համար, սեփական անկարողության միջոցով իրավիճակը փոխելու, այնպիսի մտնոլորտ ստեղծելով, որպեսզի վստահելի մարդիկ եւ ուղղակի հեղինակություններ մեր երկրում չմնան, դա սարսափելի ճանապարհ է եւ դա անհանդուրժելի է ցանկացած պետության համար, մենք եղել ենք, կանք եւ կմնանք ընդդիմություն, անգամ եթե մենք գանք իշխանության։ Համատարած անտարբերություն կա հասարակության կողմից, ինչը շատ վտանգավոր է։ Ինչպիսի քաղաքացի պետք է ունենանք, որպեսզի ունենանք լավ պետություն։ Ամենա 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 իմ կողմից իվաստ թեման եք բարձրաձայնել, որովհետև
ինչքան էլ տարօրինակ չհնչի եւ գուցե այդքան էլ ինձ քաղաքակիր չդրսեւորեմ, ես միշտ ասում եմ, մենք մարդ չենք դարձել։ Եվ մեր ուղիղ պարտականությունն է այսօր կրթել այնպիսի սերունդ, որը մարդ կդառնա։ Մարդ ասելով այստեղ մենք հասկանում ենք ոչ թե կենսաբանական կենդանատեսակը, որը մենք մեզանից ներկայացնում ենք երկոտանի, այլ մեկը, ով նախ եւ առաջ պատասխանատու քաղաքացի է եւ տիրապետում է հայրենաճանաչության, հենց քաղաքացիական կրթության, բնասիրության, ընդհանրապես միջավայրի անվտանգության եւ մի շարք այնպիսի իմացությունների եւ կարեւորը կյանքի հմտությունների, որոնք հնարավորություն են տալու խմբային տեսանկյունից ունենալ զարգացած հասարակություն։ Եվ այսօր, այո, մեր պարտքը հենց առաջին հերթին երեխաների կրթական ծրագրերն են, որն այսօր ցավալիորեն բոլորովին չի որևէ կերպ պատասխանում ներկայիս մարտահրավերներին։ Այս պատկերը ինչ որ ունենք հասարակության հետ կապված, մեր մտածելակերպի հետ կապված, սա ինչի հետևանք է ըստ ձեզ, էլի կրթության բացթողման հետևանք է, հեռուստատեսության հետևանք, ինչի հետևանք է, ինչի ունենք այս պատկերը։ Ցավալիորեն տասնամյակներ շարունակ մեզ կոպիտ պետք է լինեմ, ասելով վարժեցրել են իրավիճակին, ինչ որ մենք այսօր ունենք, այո, միտումնավոր, սկսած լայն տեղեկատվական դաշտում եւ վերջացած ուղղակի հասարակության մեջ, ինչ որ տարբեր իրավիճակներ ստեղծելով կարողացել են ձևափոխել հասարակությունը, չպայքարող, միայն օրվա մասին ընդ որում խոսքը սննդին չի վերաբերում, լոկ օրվահացին չի վերաբերում, այլ ուղղակի այդ առօրյայի իրենց հարմարավետ դաշտի մասին մտածող առանձնյակների։ Ես չեմ ուզում իհարկե կոպիտ լինել, որովհետև մենք ունենք այնպիսի նվիրական մարդիկ, որոնցով պետք է հպարտանանք, որոնք որ հենց այսօր են ստեղծում այնպիսի իրավիճակ, երբ մենք հույս ունենք, որ ինչ-որ մի բան կշտվի, բայց եկեք հասկանանք ինչու այդպես եղավ, հա, այսինքն եւ որտեղ էր այն պահը անդառնալիության, երբ մենք չենք կարող հասկանալ, հա լավ, հետո վաղը ի՞նչ ենք անելու։ Եւ այսօր ի՞նչն է խնդիրը, ինչու մենք չենք կարողանում այլի կարգի բերել մեր քարոշչական դաշտը ուղակի, ինչու ենք մենք անորակ տեղեկություններ եւ ընդհանուր արմավնյութեր ստանում համացանցից, հեռուստատեսությունից եւ այլն։ Ամենը գալիս է ազգային ընդհանուր նպատակ չունենալուն, թվում է թե առօրյա է, ինչ որ կենցաղ բան, ինչ կարող է կապ ունենալ, հա, ոնց, բայց ամենաուղիղ անմիջական կապը կա։ Եվ մենք օր առաջ պետք է աշխատենք եւ աշխատելու ենք դեռ տասնամյակներով, որովհետեւ ինչ որ տասնամյակով քանդվում է, հետո մենք պետք է հարյուրամյակով շտկենք։ Մենք էլ չենք տեսնելու արդյունքը, հանգիստ եղեք, ուղղակի պետք է աշխատենք։ Ինչպես եք վերաբերվում այս ամեն ինչին, մեզ մոտ իսկապես հասունացել էր, չէ՞, պահը, որ պետք է լիներ իշխանափոխություն, բայց արդյոք պետք է հետևանք այսպես լիներ։ Տեսեք, ցանկացած մարդ, ով ժողովրդավարական պատկերացումներ ունի երկրի կառավարման, ազգի, հա, առաջընթացի, միևնույնն է պետք է լինի ուրախ ցանկացած հասարակական շարժման տեսանկյունից, որովհետև հասարակական ակտիվությունը դա պարտադիր է եւ այնինչ եղավ, այո, միանշանակ է, որ պետք է լիներ։ Հետևանքները այլ են, բայց պատճառները, որոնք բերել են դրան, դեռևս ուսումնասիրված չեն միջև արտասկում, պետք է ասենք, լավ, ինչու այդպես եղավ եւ արդյոք դրա արդյունքում մենք պետք է ունենայինք այն, ինչ այսօր ունենք։ Ես հավատացած եմ, որ մեծամասնությամբ մարդիկ բոլորովին էլ չէին պատկերացնում, որ այս օրը գալու է։ Այո, պետք է շատ-շատ իրապետես դաշտին, որպեսզի հասկանաս, թե ինչպիսի գործողությունները տարիներ հետո ինչ ազդեցություն կամ ինչ հետևանք կարող են ունենալ։ Եւ բնականաբար ինչ որ տեսակով էլ պետք է մասնագիտական փորձագիտական հենք ունենաս, ուղղակի հնարավոր չէ մեկ օր արտանալ ու ասել, գիտեք, եթե այսօր մենք այս բանը անենք, ապա 3 տարի անց նույն այսօր այսին ժամին կլինի սա։ Շատ դժվար է իհարկե համակերպել այն ամենին, ինչ մենք այսօր ունենք։ Իշխանափոխությունը պետք է լինի բնականոն, ժողովրդավարական երկրի համար դա պետք է լիներ սովորական, բայց այնքան բան կա, որ մեզ համար արտառոց է, որ նորմալ բաները մենք արդեն կարծում ենք, որ տեսեք ինչպիսի հոյակապ, երևույթներ, իրավիճակներ եւ այլն, դա պետք է լիներ սովորական։ Այնը խնդիրը, որ երբեմն ընտրությունների միջոցով մեր երկրում իշխանություն չի փոխվել։ Մեր իշխանությունը փոխվել է փողոցում, ճարահատյալ, երբ մարդիկ այլևս չէին կարողանում իսկապես տեսնել այն բացարձակ անկանոն, մարդու իրավունքներին իսկապես հակասող եւ ոչ բնականաբար ժողովրդական արժեքներին ծառայող իրավիճակը։ Բայց
Եթե իշխանությունը արդեն սովոր չի ունենալ առողջ ընդդիմություն, իսկ ընդդիմությունը երբևէ չի ունեցել իշխանություն, նրա գլխին միանգամից ընկնում է մի վիճակ, եւ կարելի ասել այդ վիճակի անունն է երկիր, պետություն, որի տակից նա սովորաբար չի կարողանում դուրս գալ, դա չափազանց մեծ պատասխանատվություն է, եւ մենք չունենք մինչ օրս էլ համապատասխան մարդկային ներուժ, որպեսզի կարողանանք հաղթահարել։ Ազգային առաջընթաց կուսակցությունից եք, ընտրություններ են առջևում սեպտեմբերի 17-ին Հայկ Մարությանի թիմից եք։ Հայկ Մարությանը մինչ իշխանափոխությունը, երբ որ ցույցեր էր լինում, անդվզումներ էր լինում, չգիտեմ որքանով էր մասնակցում, բայց հիշում եմ, օրինակ տրանսպորտի ժամանակ ինքը մեքենայով տեղափոխում էր կանգարում կանգնած ուսանողներին, տարեցներին, կապչունի եւ հասնում էր անվճար եւ դա օրինակ դարձավ, բավականին մարդիկ միացան այս ամեն ինչին։ Այդ ժամանակ ինքը ընդհանրապես չկար քաղաքական գործընթացների մեջ։ Հետագայում դե մասնակցեց հեղափոխություն ասվածին, արդեն մտավ իշխանության թիմ եւ հիմա կարելի ասել ընդդիմադիր է։ Եթե բաժանենք նախկին ներկա, այսպես ասած, ըստ խոսակցությունների այլ ընտրանք է պարոն Մարտյանի թիմը։ Խոսենք այս մասին։ Բնութագրեցիք ամբողջությամբ, իդեպ ես կարող եմ չպատասխանել, որովհետև դուք լիարժեք տիրապետում եք այո իրավիճակին եւ քիչ քաղաքացիներ կան, ովքեր տիրապետում են։ Շատ ավելի շատ են մարդիկ, ովքեր ոգևորվել են, այո, Հայկ Մարության ուղակի մարդկային տեսակի այսօրվա այլընտրանք հանդիսանելու, որովհետև իրապես չկար եւ չեմ կարող ասել ստիպել, բայց դա այո այն քաղաքացիական պարտքն է, որով մենք այսօր պետք է գնանք ընտրությունների, պատկերացրեք, եթե անգամ ես եմ համաձայնել իմ ամբողջ ոչ այդքան համեստ բնութագրով մասնակցել նման գործընթացների։ Այո, տեղական ինքնակառավարումը դա ընդհանրապես պետք է ամբողջությամբ պետական կառավարումից լինի անջատ, լրիվ։ Եվ այսօր ինչու մեր ժողովրդավարությունը չի կարող կայանալ, որովհետև մենք շատ քիչ հնարավորություններ ունենք մեր համայնքում որոշումների կայացմանը մասնակցելու։ Սա կարծում եմ բացարձակ անհանդուրժելի է, եւ սա է, որ մեզ առաջին հերթին պարտավորեցնում է մասնակցել ընտրություններին, որպեսզի քաղաքացիները կարողանան այո ամեն օր իրենց սեփական մասնակցությունն ունենալ իրենց հարազատ համայնքում։ Եվ եթե մարդիկ կարծում են անգամ, որ այստեղ միայն համայնքի կյանքը չէ, այլ դա հեռուն գնացող քաղաքական ինչ-որ նկարտումներ են, հավատացեք, մենք բացարձակապես չենք մտածում այդ մասին, որտեղ այսօր մենք խնդիր ունենք այստեղ լուծելու։ Այո, մենք նույնպես մտահոգված ենք ոչ միայն արտաքին քաղաքականության խնդիրներով, դա արդեն քաղաքականությունն էլ չէ, դա մեր ամենօրյա ազգային անվտանգության խնդիրն է, եւ մենք ամեն օր շատ ավելի շատ այդ խնդիրներով ենք մտահոգված։ Բայց ես ուրախ եմ, որ մարդիկ հիմնականում պատասխանատու քաղաքացիները գիտակցում են, թե որքան կարևոր է նաև մասնակցությունն այսօր Երևանում ավականու ընտրություններին, եւ շատ ուրախ եմ, որ հենց մեր կոմունակիցներն են շատ, այնպես որ ուրախ կլինենք տեսնել բոլորին ամսի 17-ին։ Շատ բարի։ Ինչպիսի Հայաստան կամ ինչպիսի Երևան եք պատկերացնում դուք կամ ձեր թիմը ընդհանուր։ Մենք պատկերացնում ենք այն մայրաքաղաքը, որը կլիներ ոչ թե ուղղակի զբոսաշրջիկների, ինչպես մենք ենք հաճախ ուզում տարբեր հետաքրքիր եւ կայացած երկրների մայրաքաղաքներ այցելելը, այլ մի տեղ, որտեղ մարդիկ իրենց ամբողջությամբ կզգան եւ անվտանգ եւ հարմարավետ իրենց գործունեության եւ առօրյայի համար, եւ որով մենք կարողանանք ներկայանալ լինենք։ Գիտեք, հիշում եք մի այդպեսի կատակ կար, որ ինչու եք դուք համասփյուր այդքան շատ 13 միլիոն ամբողջ աշխարհում եւ ունեք ընդհանրապես մի 2-3 լավ միլիոն բնակչությամբ փոքրիկ երկիր, հա, եւ ասում են, դե հա մեր երկիրը չի, մեր երկիրը ամբողջ մոլորակն է, դա ընդհանրապես մեր գրասենյակն է, եւ մենք պետք է ունենանք շատ ներկայանալի փոքրիկ գողտրիկ հայրենիք, որը այնքան լավն է, եւ միակ խնդիրը, որ մենք ունենք ամբողջությամբ, դա մեր քաղաքների ամբողջական անվտանգությունն է, միջավայրի նախև առաջ հանրային խնդիրներն են, որտեղ մարդիկ պետք է իրենց լավ զգան իրենց քաղաքներում։ Եվ անշուշտ հասկանալի է, որ Երևանը, քանի որ դա, եթե չասեմ, 50%-ը առնվազն 1/3-ից ավելին է հանրապետության, թե բնակչության տեսանկյունից, թե ամբողջական շարժով,
պետք է լինի զարգացած քաղաք եւ արդեն վաղուց ժամանակն է գիտեք մենք 30 տարի չգիտեմ ինչով ենք զբաղվել բացարձակ ավիրելով միտեղ որտեղ մենք ծնվել մեծացել ենք եւ պատրաստվում ենք ամբողջ կյանքում ապրել եւ այստեղ էլ եթե աստծո հաջողությունը լինի հուղարկավորվել եւ դրա համար մենք պետք ունենանք բարեկեցիկ կյանք եւ դա նվազագույնն է մենք նկատի չունենք այն որ գիտեք ինչպիսի մեքենաներ պետք է այստեղ լինեն կամ վերջապես այնպիսի համակարգեր ենթակառուցվածքներ որոնք աննախադեպ են եկեք ձգտենք ու հասնենք ոչ նվազագույնը դա այն է ինչ պետք է յուրաքանչյուր քաղաքացու սկսած ներառականությունից հարմարավետությունից եթե դու ապահովված ես քո յուրաքանչյուր բնակիչ ունի այն ամենը ինչ իրեն իր քաղաքում ապրելու համար անհրաժեշտ է այ մենք հաճախ խոսում ենք հայրենասիրությունից, բայց կարծես այդքան էլ լավ չենք վերաբերվում մեր միջավայրին, հոգ չենք տանում։ Կարող է այս պահին խոսեմ հայրենասիրությունից, հաջորդ պահին ինչ որ ահ նետեմ, այսպես ասած, գետնին։ Սա ինչի հետևանք է, ինչպես պետք է կրթել մեր հասարակությանը, որպեսզի այսպիսին չլինեն գոնե այս սերունդը, որը նոր մեծանում է։ Ցավալիորեն մեծամասամբ մենք կենցաղում ևս չափազանց անփույթ ենք։ Եվ հիմնականում ապաշնոր։ Գիտեք, մենք չենք հասկանում եւ չենք կարող որովե մեկին մեղադրել, ինչ է նշանակում քո ամենօրյա կարգապահությունը։ Մենք անգամ երեխաների կարգապահությունը մատուցում ենք ոնց որ ինչ-որ մի խիստ ոչ այդքան հաճելի եւ դժվարմատչելի մի գործողություն։ Դա այդպես չէ, որովհետեւ եթե մենք հասկանանք, որ կարգապահ ապրել անհամեմատ ավելի թեթեվացնում է կենցաղը, քո առօրյան, քո շրջապատը եւ դա ավելի անվտանգ է, մենք կսկսենք բոլորովին այլ կերպ վերաբերել դրան եւ մենք կսկսենք միմյանցից ամաչել եւ որովե կերպ ուղղակի ոչինչ չենք նետի անգամ եթե շրջապատում ոչ ոք չկա կամ եթե ամբողջությամբ կեղտ է այսինքն մենք կլցվենք դա մաքրելու գործին ոչ թե հակառակը դա ավելացնելու արդյոք մեզ դա պետք է զուտ կրթական ծրագրերով նախավարաջ անշուշտ իրավացիք ստերունդը պետք է կրթվի բայց այսօր մենք չունենք նաև քարոշչական խրախուսիչ գործողություններ բնակչության համար չէ որ կրթելը դա միայն երեխաները չեն չէ որ իրազեկելը տեղեկացնելը դա նաև մեծահասակ անգամ տարեց բնակիչներին է անհրաժեշտ եւ չափազանց քիչ աշխատանք է մինչ որը ստարվել ընդհանրապես քարոշչական իմաստով թե պետության կողմից եւ թե քաղաքային իշխանությունների այո հաճախ լինում են շատ ապաշնոր դրսեւորումներ հենց նրանց կողմից բայց մենք հենց դրա համար ենք լծվելու գործին որպեսզի այդպես իրավիճակները բացարձակապես նախ եւ առաջ փոխվեն երկրորդ հերթին բացառվեն եւ որպես իրավապաշտպան մենք հայերս մեր իրավունքները որքանով գիտենք որքանով ենք տիրապետում եւ տարիների ընթացքում արդյոք դեպի դրականը տենդենս կա Դեռ չեմ տեսնում դրական, գիտեք ինչի, որովհետև հայերիս համար կան մարդիկ ու կան մենք, հա, չգիտեմ, կանք մենք ու կան մարդիկ։ Ինչի՞ մենք չհասկանանք, որ մենք մարդկության մի մասն ենք, եւ դա ամենևին չպետք է լինի, ինչ որ աշխարհակաղակական կամ այլպիսի անհասկանալի դրսևորումներով, որոնք պետք է ետ մղեն մեր մշակույթը կամ ինքնությունը, ոչ։ Գիտակցելով սեփական կարևորությունը քաղաքացիական պատմության ընդհանրապես ընթացքում մենք այսօր պետք է վերաարժավորենք այն ինչ մենք ենք մեզանից ներկայացնում, այն ինչպիսին պետք է լինի մեր պետությունը եւ ինչպիսին ենք մենք ցանկանում տեսնել մեր երեխաներին։ Գիտեք, ամենաբարոյալքված հասարակությունն անգամ երբեւե չի ուզենա, որ իր եկող սերունդը, որովհետեւ իր երեխաներն են, հա, լինի վտանգված, լինի անբարո կամ լինի որևէ կերպ չկայացած կյանքում։ Դրա համար մենք բոլորս պետք է ուղղությամբ աշխատենք եւ մենք որևէ կերպ դեռևս հեռու ենք մարդու իրավունքների գոնե միջին պաշտպանվածության մակարդակից եւ առօրյայում չենք էլ պատկերացնում, որ դա իրոք պետության պարտականությունն է եւ փորձում ենք անգամ հաճախ ներողամիտ գտնվել նրանց նկատմամբ հատկապես ուժային կառույցների կամ խորհրդային ժամանակներից եկած նույն ուժով, որ երևի վախենալու է վտանգավոր է կամ ուղղակի այսօր ձևավորած դե լավ իրենք էլ են մարդ։ Եվ այս իրավիճակը մենք ուղղակի ամեն օր ենք աշխատում, որպեսզի մի գեղեցիկ օր փոխվի եւ մեր երեխաները լինեն ավելի բարձր ինքնագնահատականով եւ իրավական գիտակցությամբ։ Ինչպիսին է Նարե Արամյանի ծնողների երազած Հայաստանը եւ ինչպիսին է Նարե Արամյանի երազած Հայաստանը։ Համընկնում է արդյոք, համընկնումներ կան, ինչպիսին կուզեք տեսնել Հայաստանը 5-10 տարի անց։ Մեկ-մեկ ինձ թվում է, որ մենք տարբեր երկրներում ենք ապրում, որովհետեւ իմ ծնողների երազած Հայաստանը ոչ միայն
մոտավորապես էլ այն չէ, ինչ մենք այսօր ունենք։ Նրանք երկուսը իրենց երջանիկ մարդ են համարում որպես ծնված հայ, որպես քրիստոնյա, որպես մարդիկ, ովքեր կարողացել են իրենց համեստ փոքրիկ ներդրում ունենալ մեր երկրի կայացման գործում։ Սակայն նրանց երազանքները բնականաբար շատ ավելի հեռուն են, շատ ավելի խորն են։ Ես այդպիսի Հայաստանի մասին իրոք երբեք երևի չեմ էլ երազում, որովհետև նախ եւ առաջ ի տարբերություն իրենց պատկերացնում որ դա հնարավոր չէ։ Հետո որ դու երազում ես, մտածում ես, որ դու պետք է տեսնես, չէ՞, դա մի օր, թեկուզ մահանալուց առաջ։ Ես համոզված եմ, որ մենք այն Հայաստանը, որի մասին երազում ենք, չենք էլ տեսնելու, բայց խնդիր չի, հոգ չի, որ մենք դա չենք տեսնելու։ Մենք պետք է հասկանանք, որ այսօր մենք այնքան պետք է աշխատենք, որ մեր երեխաները դա շահունակեն, հետո նրանց երեխաները շահունակեն, ու մի օր այդ օրը գա։ Ցավոք ես ինձ համարելով ամբողջապես երջանիկ մարդ, միևնույն է այն մտքից, որ այսօր մեր հայրենակիցները տառապում են, ու մեկ կետում չի, երկու կետում չի, եւ մենք ոչինչ չենք կարողանում անել, ոչ առանձին առանձին, ոչ բոլորս միասին վերցրած, հասկանում եմ, որ դեռևս այդ Հայաստանը չի։ Եվ կարևոր է, որ մենք մեր երազած երկրին սկսենք հասնել այսօր, այսինքն մենք այդ է պատճառը, որ պետք է ոչ միայն ամեն օր աշխատենք, այլ նաեւ մասնակցենք հասարակության կյանքի տարբեր ոլորտներին վերաբերող ամեն ինչին։ Եվ հուսով ենք, որ առաջիկա ընտրությունները հենց մեզ թույլ կտան փոխել կարևորագույնը Երևանում, և մենք Երևանից կսկսենք հասնել մեր երազած Հայաստանին։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է Գրոհե ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը։ Հաղորդման գործընկերն է Էլոլա ընկերությունը։